այս օրերին դուք ունեիք հավաքներ կազմակերպելու ազատ հնարավորություն։ Այո թե ոչ։ Այո։ Այս օրերին դուք ունեիք խոսքի ազատություն։ Ինչպես այս օրերին ես իմ ողջ կյանքում ունեցել եմ խոսքի ազատություն։ Այս օրերին ժողովուրդը ուներ իր կամքը արտահայտելու ազատ իրավունք։ Ժողովուրդը միշտ ունի իր կամքը ազատ արտահայտելու իրավունք։ Դուք գտնում եք, որ ժողովուրդը ուներ հավաքներին ազատ մասնակցելու հնարավորություն այս օրերին։ Այո, ես գտնում եմ եւ ես ուրախ եմ, որ այդ հնարավորությունը մենք կարողացանք ստեղծել։ Դուք գտնում եք, որ այս ամենը ժողովրդավարության դրսևորում են։ Այո, աներեք։ Դուք գտնում եք, որ այս ամենը ամենի հնարավորությունը առաջացել է 2008 թվականից հետո։ Որտեղ դուք միջև այդտեղ։ Բայց դուք մասնակցել եք 2008-ին եւ դրանից առաջ այդ հնարավորությունը ունեիք ազատ ազատ մասնակցելու հնարավորություն ունեք, թե ոչ։ Պարոն Պաբլոյան, ինձ կներեք, Արցախ եւ Երևանի փողոցների խաչմերուկից ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության օպերատիվ խումբը առևանգել է եւ տարել է անհայտ ուղությամբ։ Հիմա դուք այդ հարցերը ինչի համար եք տալիս։ Չէ, ուզում եմ իմանալ այս հնարավորությունը եթե առաջացել Հայաստանի Հանրապետության քաղաքացին վերնիկացել եւ նվաճել է իր ազատություն։ Եթե դուք ակնկալում եք, որ մենք պետք է որևէ մեկին դրա համար շնորհակալություն հայտնենք, մենք էլի քաղաքավարությունից ելնելով կարող ենք շնորհակալություն հայտնել, բայց դա Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ քաղաքացիների ձեռքբերումն է, հնարավորությունն է, որը նրանք ստեղծել են սեփական ձեռքերով, սեփական ձեռքերով։ Շատ ամեն դեպքում ժողովրդը կգնահատի ձեր պատասխանը եւ իմ տված հարցերը։ Շատ շնորհակալություն, պարոն Փաշինյան։ Այսինքն մենք կարող ենք ժողովրդական ազատությունների ապահովման առումով դրական տեղաշարժ արձանագրել Հայաստանում։ Ես հույս ունեմ, որ մենք միասին կանենք։ Ես կոնկրետ հարց եմ տալի, այո թե ոչ։ Մենք ունենք դրական բան շարժ։ Մենք հենց այդ հնարավորության մասին ենք խոսում։ Այո, ունենք դրական տեղաշարժ։ Եվ ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին, բոլոր քաղաքացիներին, բոլորին շնորհակալություն հայտնել այսօրվա իրավիճակի համար։